Ֆրանսիական ժողովրդական հեքիաթներ։ Դրախտի աթոռակը։ Պատմում են, որ մի գիշենցի մարդ, մահվանից հետո ընկնելով այն աշխարը, մոտենում է դրախտի դռներին ու խնդրում Սուրբ Պետրոսին ներս թողնել իրեն, որովհետև խոսելիք ունի Տեր Աստծո հետ։ «Տեր Աստվածը հիմա տանը չէ», պատասխանում է երկնային դռնապանը։ «Մի քիչ սպասիր»։ Խնդրարկուն, որը շատ էր թուլացել իրեն գերեզման հասցրած հիվանդությունից, պարկեց դրախտի դռների մոտ։ Հանկարծ իր ոտքերի տակ գորգի վրա նկատեց մի ոսկե բանալի, որը հավանաբար ընկել էր Սուրբ Պետրոսի բանալիների կապից։ Նա վերցրեց բանալին և շուրջը նայելով տեսավ մի նեղ դուռ, որի բանալու անցքից այդ բանալին ներս մտավ։ Գիշենցին բացեց դուռն ու հայտնվեց գահադահլիճում։ Տեր Աստվածն այդտեղ էր դատվարում, իսկ նրա շուրջը արծաթե աթոռակներին նստում էին հրեշտակներ։ Դահլիճը դատարկ էր, ու գիշենցու մտքովն անցավ մի րոպե նստել երկնային հոր գահին։ Չէր հասցրել նստել գահին, որ զարդարում էր մեր մոլորակի երկնակամարը, երբ տեսավ այն ամենը, ինչ կատարվում է ներքևում։ Միտեղ կանայք լվացք էին անում գետափին։ Նրանք լվացքը փռեցին մոտակա թփերին ու գնացին ճաշելու։ Ճարպի գողը, որը հենց դրան էր սպասում, եկավ հավաքեց լվացքն ու փախավ։ Աստծո ժամանակավոր փոխարինողը, զայրացած այդ ստորությունից, վերցրեց արծաթե աթոռակներից մեկն ու վերևից շպրտեց փախչող գողի վրա։ Հետո լսելով մոտեցող ոտնաձայները, մեր գիշենցին վեր կացավ գահից, դուրս եկավ դահլիճից ու նորից նստեց գորգին։ Տեր Աստծուն և նրա հրեշտակներին թողնելով գրավել իրենց տեղերը։ Ամենակարողն իսկույն նկատեց աթոռակներից մեկի պակասը։ Նա հարցրեց Սուրբ Պետրոսին, թե ինչ է արել աթոռակը։ «Ես ոչինչ չեմ արել», պատասխանեց երկնային դռնապանը։ «Չգիտեմ, թե ուր կարող էր կորչել. արդյոք աթոռակը չի գողացել այն մարդը, որ սպասում է դռների մոտ և ուզում է խոսել ձեզ հետ»։ «Կանչիր այստեղ նրան», հրամայեց Տեր Աստվածը։ «Այդ դու ես վերցրել աթոռակը, որը գտնվում էր իմ ձախ կողմում»,  հարցրեց նա գիշենցուն։ «Այո, Տեր իմ, վերցրել եմ, դա ճիշտ է, բայց հիմա ինձ մոտ չի»։ «Իսկ ինչ ես արել»։ «Ես աթոռակը շպրտեցի գողի գլխին, որը գողացավ խեղճ կանանց լվացքը»։ Տեր Աստվածը բարձրաձայն քրքջաց։ «Սատանան տանի, ինչ հեշտ եք հաշիվ տեսնում. եթե ես որոշեի տեղում սպանել բոլոր գողերին, ապա աշխարհիս վրա էլ մարդ չէր մնա»։